Младший лейтенант. Aynı benim oyun. Barin молодой. Alko Battle հաղորդման ժամանակ դեռ ոչ ոք չի վատացել։ Մենք ջանի Տիկո գիտես ով ես բրատի մամա։ Ապի! Վաղը առավոտ եկեք ժամը 6-ին։ Հարգելի բարեկամներ, մեր Ստեփանն եմ վերանում։ Էս դեռ առաջի փուլն է։ Մի արա դες բաներ գրգռում եմ։ Մեր գործնել է դա։ Դիզաս պրոբլեմն է։ Շարապ! Շարապ! Բարև եւ բարի գալուստ կոմ Pod Bar եւ Grill Garden։ Դուք դիտում եք Alko Battle-ը, հաղորդում, որն այնքան հայտնի է դարձել, որ Բաքի ալկաշները իրենց կանանց խափում ասում են, որ Alko Battle-ի էին մասնակցում։ Ծանոթացեք մեր այսօրվա հյուրերի հետ։ Մարդ, ով գիտի բոլոր նոտաները, թե սևերը, թե սպիտակները, Արման Փալևանյան։ Եվ մարդ, ով խաղացել է Կավեն, նկարահանվում է սերիալներում եւ սովորում է թատերականում, մի խոսքով մարդ, ով չունի ապագա, Դավիթ Բեյբութիան։ Իսկ այժմ դիմավորեք Alko Battle-ի հաղորդավարներին, մարդ, ով ճանաչում է Բրեժնևին, Խրուշչովին եւ Գորբաչովին, պարզապես որովհետեւ լավ է սովորել դպրոցում, Արտյոմ Կարապետյան։ Եվ մարդ, ում մինչև հիմա չեն թողնում նստել ջրաշխարի մեծ սղարանը, քանի որ 120 սանտիմետրից ցածր հասակով երեխաներին չի թույլատրվում դա անել, Տիգրան Գալստյան։ Հա, չհասցրեցի փոխվեմ աշխատանքից եկա։ Աշխատանքից ասիկա դու ծառայում ես։ Որ բանակի փոխվեն։ Սառանցի դրամանապանի։ Որ բանակի փոխվեն։ Նապալոնով արիցնի։ Բայց ես ի՞նչ, փող գնդապետ։ Այո, փող գնդապետ։ Բայց ո՞րն է փող գնդապետ։ Младший лейтенант, парень молодой, прям. Ասում եմ ռուսերենի հետ էլ։ Вообще կարող եք ասել։ Երբեք վերջի անգամ խմե, անկեղծ։ Երեք։ Էլի երեք։ Այսինքն պատրաստենք այսօր էլի խմելու։ Սենսի բախվելի մոմենտ է, էլի։ Սենս գունավոր է, սենս գույնս գույն չգիտեմ։ Շախմատային նյուանսներով։ Սենս գույների հեղինակը Վագնա։ Ասեմ, որ ինչ խմելու ենք այսօր Վահագնի ձեռքի տակով անցած ինչ որ խմիչներ է լինելու, հետարքի բաներա։ Մենք էլ ենք մեկ-մեկ խմում, ճիշտն ասած, գործա։ Ինչ արա։ Մեր գործնել է դա։ Էտա։ Հասկանում։ Alko Battle նայել եք։ Հա։ Այսինքն գիտեք ձեզ ինչա սպասվելու է այսօր։ Այո։ Իսկ այսօր գործ ինչ որ բան պլանավորել եք այս նկարանումից հետո։ Միշտ Alko Battle-ի գալուց բան պետք է պլանավորեմ։ Այսի թե ամենաօրվան սկիզբ լինի։ Խելացի որոշում։ Դու ներկայացման ես նույնիսկ գնալու։ Ես հերթապայեմ ես։ Դու նայրաթ ես ասա։ Դնեվալնի։ Մինչ սկսելը ներկայացնեմ մեր գործընկերոջը, մեր հովանավորին, Arliam.lov ընկերությունը, որը ներկայացնում է դուր ապրանքանիշը, օղիների, մրգ օղիների տեսականի, հայկական բրենդիներ, 3-ից 5 տարեկան եւ իհարկե գինիներ, ասեմ որ հաղթողին մենք նվիրելու ենք մեր հովանավորի գինիներից եւ օղիներից, պարտվողին էլի նվեր ունենք, առանց նվեր չենք գնալու։ Առանց նվեր չեք գնալու։ Բայց այս ամեն ինչին ասնելու համար պետք է ինչ անել։ Խմել, խմել, խմել։ Արի, քեզ հետ դա խմենք։ Բալուզ ես։ Ընտրենք, ընտրենք, խմենք։ Ապելսին է ես։ Ապելսին է։ Սպիտակից սկսեմ։ Ես էլ գնաց, ես եք խմում։ Ես այսի եմ ուզում, շատ հետեր կի էս։ Այդ պատիսը թողի Թյուրերին։ Այդ Թյուրերին։ Դարնում ես այդ Թյուրերին։ Այս դեղիներ։ Դեղիներ։ Բարով տեսեք։ Բարով տեսանք։ Վերջինը որ հավատին։ Իրալ նայեք։ Գնացին։ Գնաց, բարով օյախյան։ Սկսենք։ Սկսենք։ Սկսենք առաջի փուլ, առաջի հարց։ Մի անգամ ամերիկացի դիեզերագնացները գործադուլ են հայտարարել դիեզերքում։
տես բան եղել է թե չէ։ Մեղած կլինի։ Մեղած կլինի։ 100%։ Բա ոնց է։ Փողոցը փակած կլինեն դիզ։ Ես երկում, բայց հետո էլի բանը, այդ երկում գործած չենք աշխատում։ Ոնց կ։ Միշտ տրամաբաց։ Ոնց որ աշխատում էին, ինչ ով այմանում, իմ ինչ են անում։ Կամ հենց հիմա գործադուլա դիզերքը։ Պատասխանը։ Ուզում ես խմես թայաց հասկանալ։ Այո, նրանք պահանջում էին ավելի շատ ազատ ժամանակ։ Ուրեմն շատ զբաղված էին։ Ես ցանկանում որ դու միշտ ճիշտ պատասխանես։ Ես նրա համար եմ եթե ես պատրաստ եմ կրվեմ այսօր։ Ջան, ես ինչ չեմ ճիշտ։ Միշտ լավ եք։ 1-0, 1-0, 1-0։ Արման ջան, ինչ հարցը քեզ։ Փղերի հղիությունը կարող է տևել մինչև 2 տարի։ Ինչի՞ս խնդրումն է։ Ես ինչ գոր։ Օքեյ, գոր։ Կարող է տևի։ Տես բան կարող լինի թե չէ։ Հարցը փղերը բեջորայտ է։ 2 տարի դիրեց։ Չի է ճակում որ։ Այո։ Ճիշտ է։ Պատասխան։ Ես եմ։ Ահա։ Է, գնաց։ Խղերից անցնում ենք պլավնի 8-8 ասմինոգների։ Ասմինոգների ալյունը դերին գույն ունի։ Հա։ Հա, որտե՞ղ էս։ Խմել ես։ Խմել ես։ Ես հորոսկոպով ասմինոգ եմ ուղղակի։ Ու գիտես որ դա դերին։ Հա, բերքի միան։ Ասմինոգներից ո՞ն գիտես։ Ասմինոգներից բան կա, ճաշ կար է միա, 14-2 է եղա։ Հա, հա։ Մեր ընկերն է։ Պատասխանը սխալ է, ասմինոգների կենացն են խմում։ Խմում ասմինոգների կենացը, կարմիրով ասմինոգների կենացը, չէ, դեղինով։ Դեղինով։ Դեղիներ հա։ Դեղին գույնի։ Դեղին գույնի։ Դեղին գույնի հա։ Դեղինով ասմինոգների համար։ Կարո՞ղ եք միանալ ինձ։ Կարո՞ղ։ Ասմինոգները միանանք, դու ասմինոգ ենք խոսում։ Մեկ ամեն ասմինոգին դիտեք։ Տյաժի։ Տյաժի համար։ Տյաժի համար։ Ես ինձ եմ հասկանում։ Եկեք, ես գիտեմ որ սիրում եք խմել, բայց եկեք գոնե դες մեկ-մեկ հարցի հետ տանք։ Քանի չեք պատասխանում խմել։ Ինչ ձեզ համես պահեք։ Հիմի հասնի։ Մարդը ունի 2 քթանցք։ Ահա։ Դա թե չէ։ 2 քթանց։ Հա։ Ես սпасի մտածում։ Որ մարդը։ Սովորական, սովորական։ Դա 2 քթանց, այս գդանցք։ Գդանցք։ Քթ 2 քթանցք։ Միջիտ ունի 2 քթանցք։ 2 քթանցք։ Անույն բանն է դուզ գալի, չէ։ Չէ։ Չէ, 2 աչ ունի։ Չէ։ Ճիշտ է։ Հա՞։ 4 աչ, 2-ը երևում են։ Իսկ 2-ը խորն են եւ միացնում են քիթը կոկորտի խորոջը։ Ճիշտ է։ Պատասխան։ Լորերի դեպքում ճիշտ է։ Այս էլ մեր լորերի կենացումը։ Լավ է, լավ է։ Շատ լավ է սկսել խաղը։ Մմ։ Միալ հատ էս բանը գրգռվում է։ Ես հատուկ ճիշտ կպատասխանեմ, որ Այո, ես սպասում եմ։ Այս հարցին ճիշտ պատասխանես։ Դելֆինները ջուր չեն խմում։ Հա՞։ Ջրի մեջ ապրում են, բայց բաբշե ջուր չեն խմում։ Ջարնոզը դելֆինը պետք է մեկ խմեն գոր ջուր չխմի։ Դե դելֆին չէ, դա իշխանին է։ Մոտավորապես։ Բայց համաձայն եմ, հա, չեն խմում։ Դելֆինները ջուր չեն խմում, պատասխան ճիշտ է։ Այո։ Ով կմտածեր կյանքում, ով կմտածեր կյանքում որ դելֆինները ջուր չեն խմում։ Բարում են մեկ աշխատանք։ Հաջորդ հարցը այդքան է հետաքրքիր չի դեր, բայց երբ սպիտակ արջերը թաքնվում են ձյան մեջ, թաթերով փակում են իրենց սև քիթը, որ չերևա։ Թաքնվում են, ասենցինա։ Այսինքն որ ֆուտբոլիստները ոնց պատ են կանգնում, իրենք թաքնում են սև քիթն են փակում։ Ձյան մեջ փածկը նա է, 400-ը։ Դա ճիշտ է թե՞ սա։ Սպիտակ արջերը տենցին անում։ Հապա դա ես հոսպիտակ արջի ոնց է յան։ Բանում ես սոյ։ Բայց դու քեր ձալմեջ թաքնում։ Ապուշը ես ինչ մաս։ Ռազվեդչիկ են։ Կարող է։ Չէ։ Չեն։ Ճիշտ պատասխան։ Վերջացավ։ Բա ճիշտ պատասխան։ Ես մենք իրանք ու։ Ես պանդաների կենացը։ Ոյ։ Մի փոքր դեմ դարձնու ես կմի արա։ Այս դելֆիններից համով է։ Հա։ Հա։ Ես չունեմ ասում։ Այս Էյնշտեյնից։ Օ։ Էյնշտեյնը շատ վատեր սովորում դպրոց։ Հա։ Հա։ Շատ վատեր։ Շատ վատեր։ Ինչ ասես։ Բայց ինքն դան իշքան տանջեց էդի։ Պատասխան սխալ էր։ Խմեմ էլի զորելա։ Լավ, դա ստիպած Էյնշտեյնի համար։ Էյնշտեյնի համար։ Հա։ Ես ինչ ենք անում, առաջի փուլն է տվեք։ Ես ախր ասեցի, է, ախր մենք էլի ունենք։ Երկար ժամանակ խորհրդային միությունում արգելված է Հիտլերի նման բեղեր պահել։ Իսկ ո՞նը պատասխան բ է։ Այդ ո՞նը, այո թե։ Այդ ո՞նը, այո թե ոչ։ Ահա, այո՞նա, բն։ Ուրեմն այո։ Չէ։ Չէ։ Չեն արգելում, ես եմ։ Ես եմ կարմես։ Մի ռոպե, մի ռոպե, ինչ պատասխանեցի դու։ Ես պատասխանեցի սխալ։ Շո, ռաստինաց։ Դա։ Այ։
աշխարհի ամենաշատ օգտագործվող խմիչքը սուրճն է։ Աշխարհի ամենաշատ օգտագործվող խմիչքը սուրճը չէ։ Ջուրն է աշխարհի ամենաշատ օգտագործվող խմիչքը։ Ջուրը կարևոր չի որնա։ Չէ, նե, նե տոտ։ Պատասխանը ճիշտ է, պատասխանը ճիշտ է։ Աշխարհի շատ օգտագործվող խմիչքը թեյն է։ Գիտեմ, ինտելեկտուալ ժողովը պետք է լինի։ Թեյ կարող է։ Համար է ճիշտ դիշի։ Թեյն է։ Թեյ է։ Վերջի հարցը, թլնային հասկանային ինչ է պետք օգտագործել։ Ձեր դեպքում ցավոք սրտի առաջիկուլի վերջի հարցը։ Շատ ափսոս։ Բացելի ունենք փուլեր։ Ալկո բաթլ հաղորդման ժամանակ դեռ ոչ ոք չի վատացել։ Ես հիշում եմ, որ մեկը վատացել է։ Լուրերով։ Չոր մեկը լավ վատացել է, հիշում եմ։ Չէ՞ ներքին ինֆորմացիա է, չգիտեմ, ասել է կարևոր չի, վատացել է։ Վատացել են, իհարկե վատացել։ 100% վատացել է։ Հա, վատացել են։ Վատացել, հա, դու վատացի, վերջի հարցն է։ Պատմությունը սիրում է կրկնվել, Տիգրան ջան։ Չո՞ մենք կարող ենք երաշխիք մենակ չենք տոնը։ 2 4 5 6 2 4 6 6 հաշվով շատ ջիդիալով։ 7 7 ես եմ ախ։ 7 7 ի՞նչ է։ 7 7 ջան։ Չէ, եթե մեկը միրոպը է, մեկը բոնուսով խմեց։ Վերջը ես բոնուսով կոյտ խմեց։ Երկրորդ փուլ, որը կոչվում է դեգուստատուր, որովհետև այս բաժակների մեջ լցված է դուր ապրանքանիշի մրգովիները, նրանք 5-ն են, ինչ եք անելու դուք, հոտով գուշակելու եք ինչ մրգի օղի է, խմելու եք, եթե հոտով չեք գուշակ, կարակ խմեք, գուշակ, հա։ Ու գրանցվում ենք պատասխանները ճիշտ սխալ, վերջում տեսնում ենք ովա ճիշտ գուշակ է ու ովա հաղթողը էս գոլին։ Շատ ինտելեկտուալ է։ Շատ եմ ցույց։ Գիտեք ինչքան են գիշերները, նստեք տանջվեք մտածեք այս խաղի մասին։ Ովա սկսում։ Ո՞վ առաջին հաղթեց։ Ես եմ հաղթել։ Սկսի։ Լավ։ Ինչ գիտեմ ինչ է արել։ Հիմա ուզում եք ասենք, ունենք հոն, խաղող, ծիրան, խաղող, սալոր, դուք չունեք։ Բայց այս խաղողը։ Խաղող։ Այո։ Խմեք։ Նայ։ Շնորհակալություն։ Խաղող։ Ես խաղող լավ։ Խաղող չէ իրականում։ Բայց տանձր, չէ։ Չէ։ Էս չնի փոխվում։ Էս հոն։ Հոն է։ Հոն է։ Հոն։ Հա, սխալվեցիր։ Ա Դավիթ։ Դավիթ Միցելի։ Ոշտա։ Ուտոմ դուք արաղա։ Թութ։ Թութ։ Ես ցույց տալու եմ, չունենք եւ ցուկ խմի։ Այո, խմելուց հետո փոխի։ Ինչա։ Ասա, խմելուց հետո ասա։ Հոն, ծիրան, տանց, սափխպի հոն, հոն, սխալ, պատասխան սխալ էր, տանձեր։ Դուք էլի կխմեք, բայց ո՞վ ճիշտ է պատասխան։ Իմաստը Տիգրան չկա։ Ապա ճիշտ չկա, որ խմում ես ճիշտ է խոսում ես։ Հմ։ Ավազենի։ Տեք։ Ցիրան։ Բրաբո։ Լե։ Ցիրան։ Ֆեշը գրում։ Ցիրանը միշտ գրում է։ Հոն։ Սրաշնա։ Գնա։ Հոն։ Երկրորդ բաժակից է սկսում։ Ահա, նոր սկսեց։ Ահա։ Զակուսկի։ Միթե դուք։ Նարինջի խառնում է, ասեն դես։ Խաղող։ Խաղող։ Չէ, չէ։ Ես տանձնա։ Խաղի տանձ։ Խաղի տանձ։ Ցավոք, սրտի, չէ, սալոր, սալոր։ Դավիթ մեր։ Դավիթ։ Ուժը մասուն մեր, ցավոտա։ Ցավոտ։ Դավիթի հասել է Սավետանան։ Ոտաշին։ Արաղա։ Արաղա։ Շատ մեկ միավոր ապ։ Այո, ծափեր ես նկատել։ Ծափեր արա։ Նո։ Հոն։ Անցավ։ Անցավ, այլ անցավ իմ մոտ։ Ծիրան։ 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 Այս տոնզը 100 դրամ։ Խաղող։ Վերջնական տանձ։ Ճիշտ է։ Օպտիկ։ Խաղողի տանձ ինչի։ Այս սաղը դրա մեջ է։ Բայց այս չի նա։ Ապա չէ դրդեր մենք ես եմ կարողանա։ Մոյնի, բրադիա։ Ինչ է։ Տրան։ Ինչ ունենք։ Յա, արձս։ Տանձ, հոն, ծիրան, սալոր, խաղող, տանձ։
Տանց։ Տանց։ Հակավերջական պատասխան է։ Ոչ, սալոր։ Սալոր։ Ես ասեմ ինչ եմ։ Էդի չգիտեմ։ Հոն, ծիրան, սալոր, տանց, խաղող։ Խաղող։ Ծափեք տալիս։ Ճիշտ է, այո։ Երեք ճիշտ պատասխան։ 3-1 դեռ 1 դեռ ապա հաշիվը դա դեռ իգրան ապի ներդի ախրանա ախրանա զայա դու պրոբլեմ ունես ես գնդու հա մորած ես ինչու դապջա էտի հուշեմ հա բայց կան բան ես կան խաղող է խաղող այո Լարված իրավիճակա։ 3-2 Ես ասեմ շատ լարված, որովհետև արդյունք կա դեռելի փուլեր, ճորտես ասում ես, որովհետև մեկ երկրորդ փուլի ընթացքում արդեն ամուսնացել եմ։ Իսկ երկրորդ փուլը կարոնները փոքր կորոված ճամապուտեն։ Ինչո՞ւ ոչ։ Մի երկու բաժակ եմ այն։ Մի երկու բաժակի խմել դու արդեն դեմ ոչ թե դեմ չես ասում, ստե չես ասում։ Չէ, մնացեքս դեմ, մնացեք մենք գրում ենք երրորդ փուլ։ Գրացի։ Աշխոր, իրպուս վայելու կիմ ինչ ապտիս մի ապուսիլը ապտիս մի ապտիսիլը ապտիս մի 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 Ինչ եկա։ Ես գլոր շարիկ եմ։ Ունեն գլոր կոնֆետներ։ Գլոր շարիկներ առակուսի։ Բաժակի օգնությամբ ասենք որ տեսնելով, որտեղ պատածնելով։ Բաժակ ջան, օգտի։ Պետք է հայտնել, տանե փոքցեք այն մյուս բաժակին։ Շատ ավելի շատ։ Ինչ կա ժառանգ։ Մի տարում խոսքի։ Գնաս։ 1 Բայ, բայ, նամա, նամա, նամա։ Այ, սպետ ինչ։ Դա միջև վեստա։ Չէ, չենք այլ։ Տոպ, տոպ։ Չէ, եթ մեկը չենք աշում։ Չէ։ Դավի, դավի։ Շարապ։ Չերան մեկ չեզի տոշտի բայիա։ Այ, չի գրում, չի գրում, չի գրում։ Արման դայ։ Արմանը հրաշխալի է, Արման։ Նայ չբոչ ջարդիս բաժանը։ Արի չիգա չու կաղան։ Չիգա չիգա։ Արի։ Արման, Արման միատեր։ Իա, միտեր։ Արման միատեր, որտես թրնես կիշնենք մետրով։ Լա։ Չիգա։ Ինչ է կար։ Շավնակ ենք դը։ Իա, իա, իա։ Սվուկը կարմիր, իսկ կա ժենյալ են ընդեն, ինչ կա շարը։ Ախպեր կանում եմ, բաղարում չի մանում։ Սո վերջ ասկանով հավարդ չէ ված է ասել, դա։ Չէ, մենք հաշվել ենք, մի հատակ սե։ Ինքը մի հատակ սե, մենք էլ հատակ սե։ Ես կմերվել։ Բա չէ հավեսա տարը։ Շատ լավա։ Հաղթեց հաղթողը։ Վերջ, ապրեք, ապրեք, ապրեք։ Ժամանակ, ժամանակ, միանի պահում ենք։ Ժամանակ, գնաց ապրեք։ Ապրեք։ Վերջ, հաշվենք։ Հաշվենք։ Դավի։ Բայք։ Հոպ, ճանը դրա, ժեներան բարձես, նյա։ Միատա։ Սա։ Հաշվենք։ Ես եմ պատվեց, ստիպված ուտի խմեմ։ Հաղթողը, փոքր եք։ Ուտ, Ես նայեմ ձեր ուտը։ Ուտը դելերան ջան, ուտը։ Տանասո ուտը։ Ծածկը։ Այդ խոշոր հաշվում գնում ենք վերջի փուլ։ Ինչ է լինի մենք մտված պատ չեք համարի։ Այս հրամար կարող եք խմել։
4 pool, ամենա վերջի, ամենա սպասված pool-ը զանգում ենք։ Զանգում ենք, մենք ձեզ տալիս ենք առաջադրանքներ, ապայման այդ առաջադրանքով դուք դիմում եք ձեր զրուցակցին, դրանից հետո կհայտնվեն բարեր, մենք ցույց կտանք այդ բարեր ու բարակապությունները, ապայման պետք է օգտագործվի շատ սիրուն, շատ պրոֆեսիոնալ ձևով, որպեսզի զրույցը ստացվի այն կողմում, մարդիկ պետք է չհասկանան, որ ես ամեն ինչ դուստեղ ես, դուստեղ ես խանյակ։ Մենք կողմում մարդիկ պետք է չսյո, կարգում ենք քո առաջադրանքը, բացում ես ուրեմն միջոցառումներ նկարանով կազմակերպությանը, ու ասում ես, որ դու պատրաստում ես, դու չէ, դուք պատրաստում եք երեխա ունենալ, դու ուզում ես այդ ամեն ինչը նկարել։ Ծննդաբերություն, հակակ ռազմպետերից, այդ համարկա տվեք, համարը կա։ Պատրաստ հեռախոսքով ամենից քո միկրոֆոնին, տելեֆոնը մտա, որ լսեն, այն կողմից ինչ են խոսում։ Բայց մնացածը լրացուն, հա, չեն ծիծաղում։ Օպերատորը չէ՞ լու։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կները կում հետ եմ, օպերատորը հետ եմ չխոսում։ Ֆոտո եւ վիդեո։ Չէ, ասեք, ո՞նց մեկ է քիչ հետ է խոսում։ Շատ հաճելի է, շատ հաճելի է իմ անունը Լյուդվիգա։ Ուրախ եմ։ Դուք նկարահանումներ կատարում եք, չէ՞, ճիշտ եմ զանգել։ Այո, որը զահամարապետ։ Պետք է մեզ մայիսի, այտենց մոտավորապես վերջեր, ուղղակի խնդիրը գիտեք ինչում նկարահանում։ Ես մայիսին ցավոք սրտի հյուրախաղերով պետք է լինեմ Ղազախստանում ու կինս ցանկացել է դե կներեք արտահայտությանս համար, բայց որ իր ծննդաբերությունը նկարահանվի, որ դե ես էլ տեսնեմ, հասկանում եմ, շատ աբսուրդ բան եմ ասում, բայց կներեք մենք նմանատիպ կոսերով չենք զախում։ Ուղղակի եկեք մինչև վերջ լսեք, հա, համաձայնը, որ չեք։ Ճիշտ ասած, ես ժամանակ չունեմ հիմա, որ լսեմ էլի ձեզ, ներողություն եմ խնդրում։ Մեծ զանգահարեք, հա։ Ում զանգարենք, համարեք հատրամադրում։ Ոչ, ես համար չեմ դրամադրում, պարզապես ես ժամանակ չունեմ, որ ես դրամադրեմ, ես հերթերի պատասխանեմ։ Այդ դեպքում ներեցեք, ես ուրեմն ուրիշին կզանգեմ եւ այդ 1 միլիոնը նրան կտամ, ինչ նեղություն ցանկացածնավ, հաջողություն այդ դեպքում։ Ուրիշ համար զանգի, գախտեր։ Այդ ախպես, հայտանուտի կարեմելա։ Այս ինչի կարեմելա։ Ես մարդու զանգի ոչ։ Որ ժամանակ կտարամադրի մեզ։ Մոսպի անեք, որ լրություն ապահով։ Ես կարամ գրատո։ Քուաք։ Հա, հիմա կոնցենտրեի։ Տավը խորը կապ։ Դավիթ։ Բուկվալնյա 2 եվրոպա։ Ապրատեր ռազմոդի դավան գեներալ։ Ում զանգում։ Դու զանգում ես որևէ երկահանի կամ Իսկ գնի երկամ մացի զանգը։ Անդրեսովշիկի, ես կենտանուն չասնենք սենից։ Իչի նստի, նստի։ Լավա, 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 լավա։ Երկահան։ Երկահան։ Ու ասում ես, որ երկի միտք ունես, երկիք մեջ այդպիսի բարել կամ, թող բացվի գարուն, թող փակվի աշուն։ Հիմա մենք զանգում ենք Այնուամիյան միշին։ Ու ասում ենք, որ երկի բարեր են գրել։ Այս Հալո Բարև Բարև Լավ ես բաբաջան Ուժա շատ լավ է Հալա խորապ չի Խորապ չի Պապե բանը լավ է Իշկա Նորմալ Ապե ուրեմն միատ ես գործական մոմենտ ուրեմն միատ երկա գրվում Այո ու այդ երկի մեջ մտածում եք որ դու էլ միատ բասակցություն ունաս երկու բար պետք է ասվի թող փակ թող բացվի աշուն թող փակվի գարուն Ոշում առած հանգի երկա հայկական ռեփ Չեմ ճոկում ինչ եղելու բայց դու խո ես ասում Արա բանն դիդես դու մնացական Սարիբեկյանին Դե դու Արա չգիտեմ ով այլ է զանգել հա միատ մերավախտոտ ռաբիզա երկու Ասմա ես երկա ասմա ուզում եմ սարքեմ ու տես թող բացվի աշունը թող բա ու ասմա տես նատուրի ձեզ ուզած փողը կտամ բայց ուզում եմ ամենալ միշտել պրոյեկտի մեջ լի Ախ ինչ բանի Չեմ լսում ձնդ Ռաբի երկա Արա չգիտեմ ինչ որ անդատար բլից հարցում ապա ես չեմ հասկանում ինչա տեղի ունենում Ինչ բացի բաժակ Ապա զանգել հա ասմա կարող չի երկի բառը երկա գրել պետ Շոր բարերը թերթում եք տա փակելու։ Ես իմ ինչ ասում, այդ մեր մաչեմ ճոկում, ասում եմ տղա ջան, արի խմեն իրար հետ։ Ես մարդը ես պրոստը չեմ հասկանում ապա։ Պրոստը հիմա կարող ենք քեզ զանգի չասես, որ չեմ զգուշացրել, էլի։ Անուն ինչ է մնացական։ Մնացական Սարիբեկյան ապա։ Դայ սենց ասում իշը լուսեր նանջատեք, փակվել է գարուն, բացվել է, արա ոչ չեմ նշում։ Բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր։ Ես եմ զանգում։
Շայբու, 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 Շայբու։ Կամած, կամած։ Որա, այս բանն է, ֆոտոգրաֆն է։ Իրեպ։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ֆոտոգրաֆի հետ եմ խոսում։ Այո։ Իմ անունն է Լյուտֆի, կգներեք ձեզ ոնց դիմեմ։ Արթուր։ Արթուր ջան, հաճելի է շատ։ Դուք մայիսի վերջերին, հավանաբար 20-ից հետո ազատ ժամանակ ունեք։ Հլվոր, հա։ Ուղղակի գիտեմ, որ մի քիչ կարող է աբսուրդ ընչի ասածս, մայիսի վերջերին հյուրախաղերով պետք է մեկնեմ Ռուսաստան եւ այստեղ չեմ լինելու, իսկ ինքինը ծննդաբերում է եւ ցանկություն ունի, որ այդ պրոցեսը նկարահանվի, կներեք իհարկե, բայց դուք նման ծառայություն մատուցում եք։ Հասկանալի է, ես նման ծառայություն չեմ։ Իսկ եթե օրինակի համար ես հասկանում եմ այդ ամեն ինչի մեջ եմ ու Խաչաձև մոնտաժ անենք, հուսափենք զուտ կրուբնիներից, ընդհանուր ոնց որ աուրան ստեղծենք, կինա դե ինչ ասեմ հիմա, չեմ ամեն ինչ ինձ է ճիշտ հասկացեք, համ չեմ կարա չգնամ, բայց Խաչաձև մոնտաժով փախնենք, հա, օրինակ ուժեղ զվուկ առանձնապես պետք չի, կար ընդհանրապես զվուկ չլինի զուտ, տենց դետալային ինչ որ բաներ պետք չեն, կրուբնիներ պետք չեն, գրիմ ընդհանրապես պետքա, թե չէ։ Ես մեկի համար է տամ, իր այդ ավելի ես ավելի ես ավելի ես։ Հա, եթե դժվար չէ, եթե դժվար չէ։ Ես այս ուներ կամ ես այդ համարի, ոտև ես մայիսին չգիտեմ, կավա ես ես պեջրնեմ Ռուսաստան։ Ուղղակի կինս անձամբ խնդրել է, որ նենց մարդ նկարի, որ իմ բացակայություն չզգացվի, այսինքն նենց աչքով նկարի, որ 21 թվի կամերաներ լինեն, 21 թվի օպերատոր լինի, բժշկի թորա կինս է, լավ, վատ։ Հասկանալի է, հասկանալի է, երբ կանեք խնդրում, Արթուր չէ, եթե չեմ սխալվում։ Արթուր ջան, ձեզ նենց շնորհակալ կլինեմ, ուղղակի կինս մի քիչ խնդիրներով, որովհետև ես ձեր հետ կներեք, ընկերներ չունեմ կյանքի բերումով ու ստիպած ձեր հետ կարող եմ կիսվել, կինս երկրաչափական համալսարանն է ավարտել, հիմա ծննդաբերում ասում եմ, ապարիցես ես կինն եմ, կներեք ընկերը, սա ասում եմ, ընկերը, սա ընկեր չունեմ, ծանոթ սա, ում համար է կտաք, Սաշի համար է կտաք դուք ինձ։ Ում համար, Սաշ, ես լսել եմ, որ Սաշկա, Նիֆոգուս Սաշ, տենց, չգիտեմ, ես հանդիսավար եմ, կնունքներ, ծնունդներ եմ վարում, բայց հարսանիքներ չէ, չգիտեմ էլ խի, բայց եվ այնպես տենց աստացվել, համարը, որ խնդրեմ, երբ SMS կանեք, Արթուր ջան։ Այս ամի օպերա մեջ կանեք։ Շնորհակալ եմ, սպասում եմ, դուք ինձ, շնորհակալ։ Ալեք այնեք, ալեք մեր բրում։ Ալեք, այստը մեր թիմա էլեն համարողակի։ Ալեք զանդիրով է։ Ալեք, ալեք միջև համարողակի, մենք դժնորակալություն հայտնենք, հաղթողի նվեր է տան։ Ալկո բատլի գլխավոր հովանավորն է Արլեամ ընկերության դուր ապրանքանիշը։ Դուր ապրանքանիշն առաջարկում է բարձրորակ գինիներ, հայկական բրենդի, խնձորի բրենդի և մրգողիներ։ Ամբողջ տեսականին կարող եք ձեռք բերել Arliam.lov կայքից։ Թարմացնողը։ Թարմացնողը։ Արտյոմ ջան, խնդրեմ։ Դուր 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 Ես Արման, Արման ջան, Արման ջան, դուրից գինի, կարո՞ղ ես գինի փոխել 400 արագ եկանալ, մի հատ օղի ստացել, հələ հիշի որն է, որն է գալի, ես ու դամբուլից իրան, դամբուլից իրան, ոնի կամպոտ է, ոնի, ոնից իրան, իրան հոն, ոնից իրան, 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 ոնից Բահոնը, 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 հոն շուտ արա, հոն ես չեմ կարա, հոն չի չկաս, հոն չի ասկ, հոն չկա, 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 մերսի խաղի համար, կեզ տալիս ենք Արլեամ կետով կայքի կողմից, ընկերության կողմից, իրանց կայքից կարող ես պատվիրել 30% զեղչով, այստեղ պրոմոկոդ կա, պրոմոկոդը կգրես, Չակես, մերսի։ Ապրկանը սապտուկ, ապրելիս 30%։ Ունակ էկո առաղ միատ գիշ, չէ, ես ապրելաս էր կանչունեմ, մեր ինձ ես թղթվեցին։ Մեն գրացին գրացին, անջավացին։ Դե ուրեմն ես բաժակով արի խմենք։ Ինչա խմենք, հա, խմենք։ 30% զեղչի կերա։ Արի խմենք։ Արի։ Է, դկե։